Եթեր շարունակում է հեռանկարը եւ մեր հյուրն է քաղաքական վերլուծաբան Արմեն Հովանեսյանը, բարև ձեզ, բարև Հովանեսյան, շնորհակալ ենք մեզ ընկալվելու համար։ Օրերս վերլուծում էինք Միացյալ Թագավորությունում, Ֆրանսիայում եւ Իրանում կայացած ընտրությունների արդյունքները, հասկանալ է, որ սրանք տարբեր ընտրություններ էին։ Ամեն դեպքում փորձենք հասկանալ այդ ընտրությունների արդյունքները Հայաստանի շահերի եւ խնդիրների տեսանկյունից։ Դե առաջին հերթին, եթե աշխարհագրորեն գնանք, մեզ հետաքրքրում է Իրանը որպես հարևան երկիր, որպես երկիր, որի այդ բազում կապեր ունենք եւ անվտանգային նաեւ որոշակի սպասումներ եւ խնդիրներ կան, կարող եմ ասել, որ որևէ լուրջ փոփոխություն չի իրականացել, չնայած հասկանում եմ մեր հայրենակիցների մտահոգությունը, որ պարոն Փեզեշկյանը ադրբեջանցի է, էթնիկ ադրբեջանախոս է, բազմիցս հանդես է եկել նաև ադրբեջանցի փոքրամասնության իրավունքների տեսակետից, պաշտպանության տեսակետից, եւ դա կարող է տպավորություն ստեղծել, որ այ հիմա ադրբեջանցի ազգայնականը եկավ եւ դա ինչ որ կերպ կազդի Հայաստան-Իրան հարաբերություններին, չկա այդպեսի մտահոգությունների համար որևէ տեղիք, նա առաջին հերթին իրանցի է, Իրանի Իսլամական Հանրապետության այսպես ջատագով, բարեփոխական դեմոկրատ, բայց ջատագով իսլամական հեղափոխության, շատ խորը հավատացյալ շիա Մամեդական է, ողջ կյանքով ապացուցել է դա, եւ նույնիսկ եղել է առողջապահության նախարար, այսինքն դա տիպիկ իրանցի գործի չէ, թյուրքական ցակուով, ինչպեսին նաեւ Խամենեին է, այսինքն Իրանում այդ որևէ արտառոց բան դրա չկա։ Ասում եք իրական որևէ փոփոխություն տեղի չունեցել, բայց չեմ կարծում, որ շատ կարճ ժամանակում կարող է իրական փոփոխություն տեղի ունենալ, մեր համար ամենավատ տարբերակն է պարոն Փեզեշկյանը որոշակի դրական այսպես էմոցիաներ ունի Թուրքիայի Ադրբեջանի նկատմամբ եւ հակառակը Հայաստանի։ Իր դերը իրենց համանդրական կարգում շատ համանափակ է։ Դա կարելի է համատել մինչև այս վերջի փոփոխությունները համանդրության վարչապետը Հայաստանի քաղաքական կյանքում։ Կար նախագահ, որը որոշում էր գրեթե ամեն ինչ։ Եվ կա վարչապետ, շատ ազդեցիկ մարդ, հատկապես տնտեսության հարցում, սոցիալական հարցերում եւ այլն, բայց երկրի քաղաքականությունով էր որոշում Հայաստանի Հանրապետությունը։ Որոշում էր նախագահը։ Պարոն Հովանեսյան, եական փոփոխություններից մեկն էլ այն է, որ Ադրբեջանը շատ ոգևորված է այս ընտրության արդյունքներից, իսկ Հայաստանում իշխանությունները բավականին զգուշավոր են եւ այդ զգուշավորությունը նաեւ վարչապետի շնորհավորական ուղերձում կար, երբ վերջում նշում էր, որ պատեհարիթի կհանդիպեն, իսկ Ադրբեջանը արդեն հրավիրել է նոր նախագահ գային, նաև հիշենք, որ եթե այդ ողբերգական դեպքը տեղի չունենար, հուլիսին նախատեսված էր Ռայսի այցը Հայաստան։ Կա այսպեսի մի խնդիր, որ Ադրբեջանի եւ Իրանի հարաբերությունները բավական լարված են, սրված են։ Ռայսի հիմա չի կարող հենց այնպես անցնել, իհարկե աշխատում են Իրանում շատ չդեմկարել այդ խնդիրը, բացահայտ շատ չխոսել դրա մասին, բայց դա շատ լուրջ խնդիր է, երբ երկրից նախագահը գտնվում է միտեղ եւ մեկ ժամից այդտեղից հեռանալուց հետո անհասկանալի հանգամանքներում, մինչեւ հիմա շատ կասկածելի հանգամանքներում զոհվում։ Այդ խնդիրները կան իրենց մեջ եւ Ալիևին թվում է, թե ադրբեջանցի ազգությամբ եւ Ռայսի քաղաքական աշխարհայացքային հակառակորդ մարդու ընտրվելը ժողովրդի լեզվով ասած ջրում է այդ խնդիրը, զրոյացնում է։ Մի խոսքով, ըստ ձեզ, էթնիկ ադրբեջանցի լինել այնքան մեծ ազդեցիկ գործոն չի կարող լինել, որ կտրուկ հայ-իրանական հարաբերությունները բաներ փոխվեն։ Իրանի Իսլամական Հանրապետությունը կայացած պետություն է, որը ունի կայացած շահեր, որը ունի իր ուրույն քաղաքական համակարգը, եւ իրանցի է, հայ է, հայ չի կարող լինել, որտեվ քրիստոնյա ենք, բայց ասենք քուրդ է, ադրբեջանցի է, մազանդարանցի է, խնդիրը այստեղ երկրորդական է։ Լավ, կարճ նաև Մեծ Բրիտանիա Միացյալ Թագավորությունում ընտրությունների արդյունքների եւ Ֆրանսիայի մասին։ Մեծ Բրիտանիայում հաղթեցին լեյբորիստները, մի կողմից պարզ է, ճոճանակի ժողովրդավարական համակարգն է, որ երկար չի կարող շատ անվերջ կառավարել մեկ քաղաքական ուժ, որ պետք է
փոփոխվի եւ դա ժողովրդավարական համակարգի կայունության եւ կենսունակության կարեւոր գործոններից մեկն է, որ լճացում չի կայանում, կոռուպցիան ավելի քիչ է դրանից լինում։ Պարզեր, որ վաղ թե ուշ պետք է հաղթեն լեյբորիստները, բայց լեյբորիստները ոչ թե հաղթեցին, այլ ջախջախի հաղթանակ տարան, սա է կարևորը։ Իրենք առանց որևէ մի քաղաքական ուժի հետ համագործակցելու եւ խորհրդակցելու կարող են կազմել կառավարություն եւ կառավարել երկիրը։ Պահպանողական կուսակցությունը երևի իր պատմության մեջ ամենածանր պահերից մեկն է ապրում, ունի տեղերի 1/3-ը մոտավորապես։ Կարելի ասել հետաքրքիր կան միտումներ, օրինակ վերջի 3 ընտրություններից հետո, երբ շոտլանդական ազգայնականները իրենց տարածքում Շոտլանդիայում ջախջախի առավելություն ունեին, հիմա պարտվել են եւ լեյբորիստները եւ լիբերալ դեմոկրատները կարողացել են ընդգրել հաղթեն։ Հիմա ո՞րն է մեր համար։ Լեյբորիստները, հիշեցնեմ, որ ճնշող մեծամասնությունը լեյբորիստական կուսակցության դեմ էր Brexit-ին։ Ճնշող մեծամասնությունը լեյբորիստական կուսակցության կողմ է Եվրոպական միության հետ սերտ հարաբերություններ։ Ճնշող մասը լեյբորիստական կուսակցության դեմ է նաֆտային, գազային եւ այլ նմանատիպ շահերը առաջնային դարձնելու եւ երկրի արտաքին քաղաքականությունը ենթարկելու նման դրամաբանության։ Սա ինչ որ իմաստով մեր շահերից, որտեղ ցանկացած համագործակցություն Բրիտանիայի Եվրոպայի հետ, դա այն տենդենսները, որ հաշվի ենք առնում Հայաստան-Եվրոպական միությունը այդ փոխադարձ մերձեցման, դրական են, որովհետև մեզ պետք է Մեծ Բրիտանիա աջակցող ուժ, ոչ թե խանգարող ուժ։ Այսինքն, հաշվի առնելով Մեծ Բրիտանիայի բավական լուրջ ազդեցությունը Ադրբեջանում, բավական սերտ կապերը Թուրքիայի հետ, Մեծ Բրիտանիան կարող էր լինել խոչընդոտող, կարող էր լինել խառնակիչ։ Ես համոզված եմ, որ նույնիսկ Ռիշի Սունակի կառավարությունը այդպեսի դեր չէր վերցրի իր վրա, առավել եւս այս կառավարությունը հետևողականորեն ողջունելու է Արևմուտքի մուտքը, Հարավային Կովկաս։ Իսկ Մակրոնի քաղաքական ուժի դիրքերի թուլացումը, սա հարաբերական թուլացում է, որովհետեւ հասկանալի է այն արդյունքները, որ Եվրոպական միության ընտրություններին ցույց տվեց ցին Մակրոնի աջակցող այդ կենտրոնական ուժերը, կարելի ասել ջախջախի չէին։ Երրորդ տեղն էր բռնել իրեն կուսակցությունը շատ ցածր ձայներով, փաստորեն իրենք ոչ միայն իրենք իրենց վատություն արեցին կոպիտ կատակով եմ ասում, այլ կարողացան ազդել եվրոպական քաղաքական այսպես ներկապնակի վրա, որովհետև լիբերալ ֆրակցիան Մակրոնի կուսակցության պարտության հաշվին շատ տեղեր կորցրեց եւ թուլացավ։ Եվ թվում էր, թե արկածախնդրական քայլի է դիմում Մակրոնը դրանից հետո, որովհետև հաճայի չէ, որ կպարտվի։ Մենք գիտենք, որ կար Միտերան Շիրակ, այսինքն նախագահ սոցիալիստեր եւ գոլիստեր, պահպանողականեր, մենք ասենք մենք վարչապետը, բայց խնդիրն այն է, որ վարչապետ դառնալու էր ազգային միավորման ներկայացուցիչը, այսինքն հակահամակարգային ուժի ներկայացուցիչը, հակաեվրոպական ուժի ներկայացուցիչը, հակաեմիգրանտական ուժի ներկայացուցիչը եւ ռուսամետ։ Բարձր։ Այդ առումով կարելի ասել, որ Մակրոնը կարողացավ առավել հնարավոր դրական արդյունքի հասնել իր համար։ Հիմա տեսեք, արչեվում Միացյալ Նահանգների նախագահական ընտրություններն են եւ երբեմն երբ հետեւում ես ինչ որ քաղաքական բանավեճերի կամ քաղաքագետների տեսակետներին, այնպիսի տպավորություն է, թե ամբողջ աշխարհի ապագան կախված է ամերիկյան նախագահական ընտրություններից, այդ թվում նաեւ Հայաստանի։ Դուք ունեք ձեր սեփական վերլուծությունը, թե օրինակ ինչ կպատահի, եթե հանկարծ Թրամպը ընտրվի, կամ ինչ կպատահի, եթե նորից Բայդենը ընտրվի, կամ առնվազն դեմոկրատները պահպանեն նախագահական աթոռը։ Ասեմ հեշտից, եթե պահպանեն դեմոկրատները, շատ ճիշտ ձևակերպեցիք, որովհետև Բայդենի ընտրվել չընտրվելու հարցը քննվելու է շուտով դեմոկրատական կուսակցության համագումարում եւ այնտեղ այդ որոշումը ընդունվելու։ Եթե դեմոկրատները հաղթեն, քաղաքացիությունը շարունակվելու է։ Մեր համար դա նշանակում է, որ շարունակվելու է Ռուսաստանին սահմանափակելու եւ ռեգիոնալիզացիային հակադրվելու այդ գիծը, շարունակվելու է Ամերիկայի Միացյալ Նահանգների Եվրամիություն
շատ սերտ համագործակցությունը, որ կա այսօր, եւ շարունակելու է Հայաստան-Ամերիկայի միացյալ նահանգներ մերձեցումը այնպես, ինչպես կա այսօր։ Սա ակնհայտ է, որտեղ այդ քաղաքականությունը չի որոշվում 4 տարվա կտրվածքով, դա շատ ավելի մեծ պատմական շրջանի համար է, եւ բնականաբար Բայդենի նոր ադմինիստրացիան կամ դեմոկրատական նոր ադմինիստրացիան այդ գիծը շարունակելու է, սա միանշանակ։ Դժվար այն դեպքն է, երբ Թրամփն է ընտրվում։ Եթե ընտրում է Թրամփը, նախ Թրամփի սպասումները այդպեսի որ կան, դրանք այն երկրների կողմից են առաջին հերթին առաջացվում, իսկ Ռուսաստանի դաշնությունն է, այնպես ինչպես ասենք Թուրքիան, Հունգարիան, Չինաստանը, երկրներ, որոնք լուրջ խնդիրներ ունեն գլոբալ մակարդակով Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, եւ իրենք իրենց կարծես թե փրկողակ են հնարել, որ եթե եթե Թրամփը հաղթի, ապա նա ամեն ինչ անելու է 180 աստիճանը այլ կերպ, եւ դա մեզ հնարություն կտա այս ծանր իրավիճակից, որում մենք հայտնվել ենք, դուրս գալ։ Ամեն մեկը յուրովի, Ռուսաստանը գիտեք թե ինչու, Թուրքիան տնտեսական պատճառներով, Չինաստանը տնտեսական ճգնաժամը սկսվում, եւ այլն եւ այլն։ Այդ տրամադրությունները անցնում են նաեւ այն մարդկանց, ովքեր չեն աջակցում այդ երկրներին, արդեն բացասական իմաստով, որ եթե իսկապես Թրամփը կարող է անել այն ամենը, ինչից իրենի սպասում է, ասենք, պայմանական Պուտինը կամ նման տիպիկ հական գործիչ, պարզե որ չի կարող, որովհետև Ամերիկայի Միացյալ Նահանգները դա սամրադրական, ինստիտուցիոնալ դարերով ձևավորված քաղաքական համակարգով երկիր է, որտեղ նախագահը կարող է անել միայն այն, ինչ կարող է անել եւ ոչ ավելին։ Այնտեղ կա կոնգրես, այնտեղ կա նահանգներ, այնտեղ կա գերագույն դատարան, այնտեղ կա հանրային կարծիք, մամուլ, այսինքն բացարձակ միապետություն չէ, որպեսզի ինչ ուզի անի Թրամփը, սա ասենք նրանից։ Այսինքն սպասումները թե դրական թե բացասական չափազանցված են։ Բայց կա բացասական միտումներ, անշուշտ կա, եւ այդ միտումների ամենաբացասականը մեր համար, որ ա Ալիևի նման գործիչները կարող են իրենց ձեռքերը ազատ զգալ, թեկուս մի շրջան, մինչև իրենց կանգնեցնեն, սա մի բացասական երևույթ է, եւ երկրորդը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների մեկուսացումը, ինքնա մեկուսացումը կարող է բերել մոլորակի ռեգիոնալիզացիային, եւ ուժեղ ռեգիոնալ երկրները, կենտրոնները կարողանում են իրենց շուրջ հավաքելով, տարբեր միջոցներով հավաքելով երկրներ կառավարել։ Բանովան Սան, մի շարք արտախորհրդարանական քաղաքական ուժեր Հայաստանում նախաձեռնել են Եվրամիության ինտեգրման գործընթացն ու հանրակրվե առաջին քայլը։ Դուք առասարակ ինչ կարծիք ունեք այս հանրակրվե, պետք է դա մեզ, թե պետք չի։ Բոլոր դեպքերում հարակվել պետք է, ինչ որ փուլում պետք է, եթե նույնիսկ չլիներ այս նախաձեռնությունը, ինչ որ փուլում հարակվել պետք է, ինչպես հիմա Մոլդովայում շուտովանցին։ Իսկ մենք որոշակի այսպես պատկերացում ունենք ուժերի դասավորվածության մասին, այսինքն արևմտամետ հատվածը Հայաստանի ինչ զանգված է կազմում, ռուսամետ, այսպես ասենք, հատվածը, այսինքն որոշակի կանխատեսելիություն կա այդ հանրակրվեի արդյունքներին։ Ես կարծում եմ, որ 55-ից 65% կողմ է լինելու Եվրամիության միանալուն, բայց այստեղ խնդիր է, որ մասնակցությունը շատ ցածր է լինել։ Հասկանալի, հաշվի առել եք այն զանգվածին, որը գուցե նաև Եվրոպամետ է, բայց ազգակցական, բարեկամական կապեր ունի ռուս։ Ես կարծում եմ, դա շատ մեծ զանգված է, եւ այդ դեպքում մարդիկ ոչ թե երկրի անվտանգությունը կընտրեն, այլ սեփական բարեկեցությունը, եւ իրենց որդիների աշխատանքը, բարեկեցությունը, կյանքը Ռուսաստանի Դաշնությունում, ի դեպ, որտեղից էլ նաև իրենք են սնվում։ Գիտեք, եթե այդ գործոնը չլներ, ես կարող էի հանգիստ ասել, որ 85% այո կլինի։ Հասկանալի։ Այդ 55%-ը հենց այդ գործոնների հաշվում։ Լավ, Եվրոպայում տեսնում են, որ Հայաստանում այսպիսի գործընթացներ են նախաձեռնվել, հանրակրվել, ինչ որ առաջարկա եւ այլն եւ այլն։ Մենք Եվրոպայից ինչ որ ազդակներ, մեսիջներ տեսնում ենք, մեզ աջակցող, խրախուսող, որ ասեն, թե հա ճիշտ է կանում, ենք ձեր կողքին, ենք շարունակեք։ Գիտեք որն է կարևորը, պետք չէ նույնականացնել ինչ որ քաղաքական ուժերի նախաձեռնությունը հարակվեի եւ դեպի Եվրոպական միություն Հայաստանի ընթացքը, դրանք մի քիչ տարբեր բաներ են, դա ասված, եթե նույն դաշտում լինեն, բայց դրանք տարբեր բաներ են։ Այն, որ Եվրոպական միությունը ցանկանում է Հայաստանը եւ Վրաստանը անկախ այն հանգամանքներից, որ կան Վրաստանում, տեսնել մեծ Եվրոպայի մեջ ազդակները բազում են, ամենօրյայեն եւ շարունակվելու են։ Իսկ այ Վրաստանը, օրինակը, լավ հիշատակեցի, կարող է վատ դեր խաղալ։ Տեսեք, Վրաստանը մի ոդկով կարծես արդեն Եվրամիությունում էր, բայց երեք Եվրամիության պատասխանատուներ հայտարարեցին, որ դա շատ լավ բաց է Եվրամիությանը եւ արմուտքին,
որ չի կարելի նույնիսկ ժամանակավորապես հանդուրժել տոքսիկ ռեժիմները, այն հաշվարկով, որ վաղ թե ուշ իրենք կգնան, բայց իրենց թողած դրական ժառանգությունը կմնա։ Այ այդպեսի տոքսիկ ռեժիմ իրենք հրախուսեցին Սերբիայում, Հունգարիայում, Վրաստանում, և արդյունքները տեսնում ենք, և այնտեղ, և այնտեղ, և այնտեղ։ Սա պատասխանն է, որ նմանատիպ ռեժիմները իրենց 100 անգամ ավելի հեշտ է պայմանավորվել Ռուսաստանի հետ, Չինաստանի հետ, ում հետ ասես, քան անցնել նորմալ ժողովրդավարական ռեժիմի։ Բայց ես կարծեմ, որ այս ճգնաժամը կհաղթարվի Վրաստանի հետ մոտակա ամիսների կամ մեկ տարվա ընթացքում։ Սա ժամանակավոր դեպք է։ Ընտրությունների ինչ-որ բան կորոշվի հոկտեմբերին կանալիք։ Ընտրությունները բերելու են կամ Իվանիշվիլի ռեժիմի պարտությանը, կամ քաղաքացական բախումների, ես տարումով մենք պետք է զգուշ լինենք, ես չեմ բացառում արյունահեղություն, ավաղ, շատ ցավում եմ մեր հարևան ժողովրդի համար, ազատատենչ, բայց այդ ամենը հնարավոր է, ես դա այն գինն է, որը ուզում է Իվանիշվիլին տալ իշխանությունը պահելու համար։ Ավաղ դա այդպես։ Հասկանալ է, երեք Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդին այց կատարեց Ռուսաստանի Դաշնություն, այդ այցը քննադատեց Արևմուտքը, իսկ հնդկական կողմը դեմս հենց վարչապետին նշեց, որ Ռուսաստանը մեր ամենամեծ բարեկամն է, ամենակարևոր երկիրն, ամենակարևոր գործընկերն է և տխրության և ուրախության պահերին մեր կողքը կանգնած երկիրն է։ Մյուս կողմից Հնդկաստանի համար բարեկամ երկիր է գոնե այս շրջանում նաև Հայաստանը։ Հիմա հնարավոր համարում եք, որ ռուսական ազդեցությունը, ռուսական գործոնը այնքան հզոր լինի, որ հայ-հնդկական հարաբերություններում ինչ-որ բան փոխվի։ Իրենք արդեն փորձել էին, գաղտնիք չէ, որ զենքի մատակարարման հարցում ամենամեծ դիմադրությունը և ամենամեծ խոչընդոտները առաջացրել է Ռուսաստանի Դաշնությունը։ Այդպեսի տվյալներ կան, դրանք ստուգված են և ներքին աղբյուրներից և բաց աղբյուրներից, և պարզ է, որ Ռուսաստանը այդ գիծը շարունակելու է, բայց պետք է հասկանալ, որ Հնդկաստանի վերաբերմունքը Ռուսաստանին նման է մեր վերաբերմունքին Իրանին, կապ չունի, թե այնտեղ ինչ ռեժիմ է, Պուտինն է, կոմունիստներն են, ցարն է, որևէ կարևոր չէ, Ռուսաստանը մեր համար պատմականորեն, ասում են հնդիկները, բարեկամ երկիր է, նույնը մենք ասում ենք Իրանի մասին, մենք ու իսլամական հանրապետությունը չենք սիրում, կամ մենք սիրում ենք մեր հարևան Իրան պետությունը մեր հարևաններին, սա կարևոր է։ Երկրորդը, հնդիկները տեսնում են, որ եթե իրենք ակտիվ չեն այդ ուղությամբ, ապա իրենց մրցակից Չինաստանը արդեն ոչ միայն մեր ձենում է Ռուսաստանի հետ, այլ ես կասեի Ռուսաստանի գաղութացման նախնական փուլում է գտնվում։ Ինչը Հնդկաստանի համար անընդունելի է ռազմավարական, մարտավարական բոլոր առումներով։ Այսինքն կարելի է սա համարել ժեստ, թե ինչով օգնենք Ռուսաստանին, որպեսզի նա այդ աստիճան կախման մեջ չընկնի Չինաստանից։ Մյուս կողմից դուք ասացիք, որ Հայաստանի հետ ունի Հնդկաստանը լավ հարաբերություններ։ Հնդկաստանը փայլուն հարաբերություններ ունի Միացյալ Նահանգների հետ, Եվրոպական Միության հետ, այդ առումով նա այդ երկիրը կարող է իրեն թույլ տալ, ինչպես մեր մոտ ընդունված է ասել, դիֆերենցացված կամ բազմավեկտոր քաղաքականություն վարել, և Հայաստանի հետ հարաբերությունները մնում են կարևոր իրեն համար, որովհետև նայեք, Ադրբեջան-Չինաստան պայմանագիր է կնքվել, Վրաստան-Չինաստան պայմանագիր է կնքվել։ Արդյոք Հնդկաստանը կուզեր, որ Հայաստան-Չինաստանը կնքվի պայմանագիր և Չինաստանը դառնա Հարավային Կովկասի գլխավոր սպոնսորներից մեկը։ Հավատացնում ձեզ, որ չէր ուզում։ Եվ վերջում, պարոն Հովանեսյան, Տաուշի թեմի առաջնորդի նախաձեռնած շարժումը ըստ ձեզ մարել է, թե ինչ-որ վերադասավորումներ են տեղի ունենում, ինչ-որ նոր ռազմավարություններ են մշակում և ըստ այդմ նոր ինչ-որ գործողությունների նախապատրաստություն է տեղի ունենում, ձեր կարծիքը։ Սա սեզոնայի մարում է, այս սեղանակային պայմաններում, արձակուրդների պայմաններում, ցանկացած մենք նայենք մեր երրորդ հանրապետության պատմությունը, այսպեսի շարժումներ որոշակի դադար են վերցրել, փորձել են դա օգտագործել ինչ-որ կազմակերպչական հարցեր լուծելու և այլն։ Այդ ձեր հարցը ես այլ կերպ փորձեմ ընկալել։ Արդյոք հասել է իր պիկին մինչ այս դադարը, թե պիկը դեռ սպասվում է։ Ինձ թվում է, որ բարձրագույն պիկին արդեն հասել է։ Ինձ թվում է, որ բոլոր փորձերը այն վերադառնալ այն նախնական կետին, երբ տասնյակ հազարավոր մարդիկ ամենաակտիվ կերպով աջակցում էին, արդեն հաղթահարված է, ընդհանրապես քաղաքական ուժը… Այսինքն ոչ թե պիկին, այլ հասել այնտեղ, որտեղից առաջ էլ չի կարող գնալ, առաջ գնալ չի, դա պիկը չէ, կարող լինել միայն հետընթաց, կարող է լինել, ընդհանրապես այդ բարձրագույն կետը ցանկացած քաղաքական շարժման Հայաստանում պետք է ինչ-որ քաղաքական հաջողությունների հետ
զուգակցվի։ Եթե չի զուգակցվում, եթե ինչ-ինչ պայմաններով, անպայման չէ մեղադրել հենց այդ մարդկանց, ինչ չի համակնում ինչ-որ բան, ավաղ ընկնում է պոպուլյարությունը։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, մեր հյուրն էր քաղաքական վերլուծաբան Արմեն Հովհաննիսյանը։